Bref, tu sais, c'est les invités, c'est le seul crâne, Clash Royale. Moi, c'est ce mec-là, mais est-ce que c'est le mec derrière ce fait, c'est un cavalcade, mec au room. Bon, c'est ce mec, est-ce que je suis italien, Calvelem. Il est dans un sens visuel, il est Եթե դուք սրանից առաջ վիդեոն չեք տեսել, կարող եք մտնել եւ նայել։ Սա իմ կալոդն է, իսկականը չէ, ես ելել եմ Arena 10 այս կալոդով, դե ես հիմա կմտնեմ քաղամ դվանադվա, դրա համար ես կալոդից կսարքեմ, ցույց կտամ ձեզ։ Սա իմ կալոդն է, ոչ տեսնու եք, ես օգտագործում եմ 4 լեգ հիմա, բայց ես ունեմ 7-ը, եթե հաշվենք 8-ը, որտեղ կլատվի շա 2 հատ ունեմ։ Դե ես տեսնեմ ընկերոջս բոյը, նա հիմա բոյ է խաղում, նա եղել է 3600, նա ինձ հանել Arena 10, նա մի քիչ իջել է, բայց ոչինչ։ Ես ծամ այս բոյը կհաղթի։ Այո, ճիշտ էլ թվում է։ Այս բայց հետո ես չգիտեի, որ Արմենը այսպիսի քարեր է գործում, երևի թե կարելի է փոխելը։ Ման այո, ստանյաները ջարդելու համար գցեց։ Դե, բայց ինքնալ վերջինը լայք դնեմ եւ կհելնեմ այս ռաունդից եւ ես կմտնեմ դվանատվա կխաղամ։ Ահա, միս խիվոյ, հա, կլանը մինեմ լսնում։ Ես այս քարը չեմ սիրում, վերջին 3 էլեքսիրանոց։ Դա թույլ քարը, մոռացած զապսկիլեցիկսների տեղը դնեմ։ Դե այստեղ առանց զապ դժվար է լինելու։ Սուդարներ։ Լա։ Գոնե պլամնի տեղ հասնի, չէ, չկարողացավ հասնել։ Երկու ինսովս մենք լավել է հասկացել է մեր տակտիկան։ Դե ես հիմա ենք դնեմ պլամնի դրակոն, ինկերս նույն, ինկերս է դրեց դա։ Ես իրանցի գրոմով կպահեմ կամ պալեջով, ընթացնը պալեջով, ինկերս տրավասեք դրեց, որ ձենյայից ուրոն չտանել, բայց նրա դրավասեկին շատ արագ հաղթանակ տարան։ Եվ ես այստեղ գրոմ, պալեջ ստարկ եմ ասվողջը, հետո չի, պալեջ ասվողջ կմնա այս կարտերի դեմ գրիվանելուց, չասեցի ողջ եմ ունալի։ Ես այսպես ինձ եմ դերում մինիատեկ ուշի, չեմ ուրոն կտանի թե ոչ, լավ էլ մտածեցին, դրեցին այդի թեա, որ իրենց մոտ գա այդ քարը։ Ձայն շատ ուրոն են տալի, դա վատ է։ Այդտեղ չեմ թողնի շատ ուրոն տանեն, զգացի խոգի հետևից երկու հոգի գնացին։ Ես բարձր պիկ եմ հավաքում նրանց ուժեղ կոնտր տալու համար, շատ ուժեղ կոնտր տվեցի, բայց Ստանյան տարան ցավոք սրտի, ցավոք սրտի Ստանյան տարան, իմ ընկերը վատ է խաղում, ոնց զգացիք, ես այստեղ պետք է գրոմ դնեմ, եմ գրոմը պետք է գոնեմ ինքնի օգու է սպանել, բայց չենք ավանում են կոնտր տալ, ոչ մենք համարյաս Ստանյան ենք տարել, հեշտ չի այստեղ ստանյա տանել են, բայց մենք կարողացանք մենք ստանյա տանել, չկա, չէ, վես չի, սենց կպահեմ իվանդի,
ეს პრინცემ და ნომა ეს და ვანძით კა შახჯორ ვანძი ვანძი არაკაცი მე ჩიკარ ვაცან შახჯორო არა ჩემ ბოიეს კერმა თემა ეკრორტი ხავამ ვეც კდნემ ლეგენდარნი კალოდას ეს კომოტნემ აისახ კლავი შეჩკა Արդեն ես վիդեոները շատ երկար չեմ հանում։ Իմ դուր չի գալիս շատ երկար վիդեոներ դրա համար։ Ես հիմա գրում դրեցի, ինձ կանգնացրեց, հիմա կփորձեմ շախտյորով կանգնացնել։ Նաշնեի կարտեր մեի մնացել միայն։ Ահա պրինցեսա կրեստրես ու պրինցեսա չէ ուրիշ կար բայց էլի կարողա ցավ պահել ես մի պահ ստոպտվեցի դու կարծես այդ ինչ եղա բայց ինձ թվում է դա ոչինչ չի փոխի նամունի ես արդեն օգտագործեցի կերես պետք է կարողանա դրան միայնակ կոնտրանել չկարողաց կարողացան գիգանտին պահել տեսնեն գրոմի գախտեն թե կգրեն հաղթեցին որ բան ձիտկան հաղթեց դանյա տարանք վիզա տեսատնենք իս հիմա մտացում եմ գնեմ գլխավորի վրա տեղ ոչ չգիրացի մեր վրա յատ դրեցին գերը սպիտեր որ սկիլետներ ունեն և բրիմդոգցես վես չգիտենք որ մեգարից էր ունեն գերը հավաքում է իր մեգարիցրին ես այստեղ լամնի դրակոն եմ դնում ինգերսը իր մեգարիցրին դրեց ես գրոմ եմ դնում ունենք պահեցինք իրենց մեգարիցրին չկաղացավ ստենյա տանել մեր լեգերի հավաքածուն կանում հել անգլես պայեր բոլ կցես այստեղ էլիտնի եկը կցեմ մնաս 30 վարկյան նրանք դրդյավս դանյա չեն տարել բայց ուժեղ քարտեր են օգտագործում նայշնոր լավ էլ մտածել էին ես 12 վարկյանում մեգարիցր 2 լավ էի մտածել այս ձյուկը հիմա կարող ենք թողնել ստանյան տանել դե մենք իրանց հետ կտարեինք 2 աղթեցինք Եթե ուզում եք կարող եք մտնել մեր կլան հիմա այստեղից ես կանեմ իրեն Աննա 4-ից կամ էլ չէ սարուկը բայց դիտել եմ տվել այն ով ես ստարիշինը կամ ու չեսնիք փոքր 1300-ից և կանեմ սաղ կլանը սարուկ է նա տեսնեք լեգոնը չէ թողենք մնա դե լավ ես հիմա կխաղեմ էլի դվանատվա գրացի պրինցեսա չէ լսել լավ վիզարդ իր կեսե թե վիզարդ ինչունը ինքը վիզարտը ուշ դրեց ես դրանց պայցի ես դրեց ենց լիզինոյի գենց կլդենց ինկեր ես սկիլեց եք սկչունի բայց բայլ շույն համետ է պահել ենք
Ապրիլին ծին։ Ու այդ ռավասեկին ռավասեկով են գտվեցի ծարել։ Բայց մեր ռավասեկի վրա քիչ է կերքը ու դար չի կարող անել։ Իան բանդիտ կայատի տակ շատ ուժեղ է։ Երկրորդ ռավասեկ։ Երկրորդ ռավասեկը սկսեց։ Գլոս բել եվ։ Համերեն եք մեկ ռիցնինք տանում։ Համալիա։ Ինկերս պետք է մին կարող պահել միայնակ և մենք է կրմանք մեզ խնգրում, մեզ դարջի ասպործում ենք աղթել վիզարդ ինչ կպան մալի դինոյ ինկեր սալ դրես ստեղ այդ ինչ են գնում լիզին ու է վիզարդս, վիզարդն է ուտահարեց, լավ է, երև թե պավիրը չեն կարող էլ տանել, բնձիտքը, մենք իրենց տարանք, իմ աստանիեց ուրոն ենք սկսել տանել, շատ չէ, բես տարանք ստանյան, ստանյան տարանք, գլխավորից ուրոն, տարանք ոչ քիչ, բայց իրենց կարքի չէ, իմա գրոմ եմ դնելու, սու տարեց գլոսպելը, յատ, ու սկսեցիք, վրուտ պիտի սկսենք հիմա, գրավասենք ենք փորձեն պահել ենք ես, պետք է մեկը ռիցրին պահի, վիզարդ, համեն եկախով ենք պահել, ես ատակուն դժվար էր պահել է, բես կարող ենք ձև, ռակետա ունեն, չէ ֆայերբոլ, զաբրենցի և ֆայերբոլ, կարայի բրիմնոք սեր, բրիմնո և հաղթանակի մի կանին։ Ես իրա ստոպ կտամ, ուսու դաղյավ ես չեր, ես իմա ստոպ կտամ կմտնեմ այս իսպիտանյան, տվեր իմ ուտամ մի անգամից։ Սա ոնց գիտեմ 6-րդ տարինայում եմ խաղում, եմ էլ տիները այստեղ թուլ են, իսկ իրականում դրանք 10-րդ ուրվին են։ Ձեզ պես շեղթյոր, ինչ մենա փոքր արեն այդ է, ոտև պրինցը թուլ է, այստեղ այս նրա շալ լավ է խաղում, որ կաղացավ ես կատ ուրգան տարել, ստանյա ստարավ, դա շատ վատ է, իմ համար, իսկ իր համար լավ է, բես ոչին, բես նա ունց հասկացայ 7-րդ տարինայից է, կամ 6-րդ, նա 9-րդ ուրվին է, բես կաղ է 10-րդ տարինայից է, եվ այս կարլի ինչ գտեմ իչով եմ իսկ կոնտար անելու, չեմ գրոմս լսվի, իսկ ոս ինչով կոնտար չեմ այնչ, գրոմով ես ինչ ստողեցի զայն ես ես շատ ուրոն տանի, լիտյում նոյ, այն երև թե ես այս սպոյ կգրվեմ, իսպիտ են երորդ անգամ եմ մտնում, բայց չէ, երորդ անգամս է, ավջար և այս դա։ Չգիտեմ խաղի մեջ է, թե ոչ, բայց ոնց որ այո մեջներ, այսպես է գուշակում էր, վիզարդը մուծում դնեմ, բայց ես գիտեմ, որ վիզարդը կկրվի, ութ էլ եք սիրենց պետք, բայց դրա համար ես լիդյունոյ, հակ հաղթեցին ինձի, շատ ուժեղել այստեղ իմը խաղում հետաս, չեմ կաղարում պահել, պրինցեսայով չի կարողեց ճասրեց, բայց ինա դու թողես միստանյատան է,
Ես ու մեզ էր դուրի եկավ այս վիդյոն, հաջողություն, եթե ուզում եք ավեք լայք դնել և պատպիսացալինել իմ կանալի վրա։